Այսօր ձեզ ողջունում եմ մի հատ շատ սիրուն վայրից, չնայած նրան, որ ինձ շատ վատ եմ զգում, հավաքվեցի ու եկա, որովհետև շատ սիրուն տեղ ենք հրավիրված ու շատ լավ ժամանակ ենք անցկացնելու։ Էմինի հետ եմ այսօր եկել, Ադանն ու Առնոն մնացել են գյուղում, քիչ հետո տարածքը ձեզ ցույց կտամ։ Ու երեխեքը արդեն այնտեղ ինչ-որ խաղեր են կազմակերպել, ընդամենը երևի մի 3 րոպե է ինչ եկել ենք, արդեն շատ հավես է մթնոլորտը, միջավայրը։ Ձեզ ցույց կտամ ինչ այսօր մեզ սպասվում։ Ֆուտբոլիստ է ուզում Դանա Դանիելը։ Ապրի Դանիելը, հաջորդը։ Ոչ մի բան։ Հնագետ, հնագետ։ Այս տարածքը նախատեսված է մամաների համար, նստելու, հյուրասիրվելու։ Այստեղ շատ սենց մեծ սիրուն այգի կա։ Այստեղ ակտիվ խաղում են երեխաները։ Մուլտհերոսներ են եկել։ Էմինը արդեն տարված է Ջեք Վարաբիով։ Շատ է հավանել։ Իսկ եղբարին։ Ինչ-որ ոլորտի փոփոխություն եկավ ակտիվություններով, ու այս ֆորմատը ժամանակի ընթացքում մի փոքր արժեզրկվեց, բայց ոչինչ։ Հիմա ասածս այնա, որ իմ կատարմամբ նման ֆորմատ շատ քիչ եք տեսնելու այսուհետ, ցավոք սրտի կամ ի ուրախություն, բայց իմ կատարմամբ տեսնելու եք մեծ բաներ, մասշտաբային բաներ, ինչն էր հունիսի 1-ը, որին մեծ մասդ մասնակից եք եղել, և շարունակական նման ֆորմատի միջոցով։ Եվս իմիջային փոփոխություն, ասում եմ, ես առհասարակ սպոնտան որոշումների մարդ եմ, իսկապես էլ տենց է։ Ու իմ կյանքում սպոնտանը այնքան շատ է, որ ուղղակի սպոնտան որոշմամբ, ինչպես գիտեք, մի օր որոշեցինք, որ ուզում ենք Չինաստանում ապրենք գնանք։ Եկեք մի փոքր ձեզ ներկայացնեմ, ինչ է այստեղ կատարվում, որ դուք էլ այս ամբողջ vibe-ի մեջ լինեք։ Happy-ում մանկական սրճարանի հիմնադիրն է խոսում այս պահին, ներկայացնում է ամբողջ իրենց պատմությունը ստեղծման, թե ինչպես է ստեղծվել այս ամբողջ համակարգը, որ հիմա գործում է։ Մեր աղջիկները վայելում են իրենց օրը, զրուցում են, լսում են։ Իսկ այն կողմում երեխաները շատ-շատ լավ ժամանակ են անցկացնում, ակտիվ խաղեր են խաղում։ Հեռվում հենց Էմինն է վազում, եթե նկատեցիք։ Կարող եք անել որևիցե մի բան։ Ես ապշած էի, որովհետև մինչ այսօր, բացի այդ բոլորից, Մեր լուսանկարիչն է, ում երբեք ոչ մեկ չի տեսնում, բայց դու միշտ ֆիքսում ես։ Հավատացեք, չի եղել։ Այդ փոքրիկ երաշխիքը իրականացվեց և այդ երեխայի հետ, և այդ ծնողի հետ մինչև հիմա կապ ունենք, այդ երեխան արդեն նշանվել է, բայց զանգահարում են և ասում են՝ մեր փոքրիկ իշխանն է։ Ինչ եմ ուզում ասել սրանով, որ սա մի տուն է, սա հատուկ է ընտրվել այս Համեղ հյուրասիրություն են բերում, մեխանիզմը, ինչու, որովհետև որպեսզի ընթացքում նաև օգտվենք իրենց խոհանոցից, այն էլ պահվածքը կարծիքը այլ է, հայտնենք։ ավելի ջերմ է լինում, ավելի Մի փոքր էլ ցույց տամ ձեզ, այնտեղ երեխաները ինչ են անում։ Այգին շատ են հավանել։ Գործատու տնօրենը։ Երեխաներին այնքան ակտիվ են այստեղ զբաղեցնում հերոսները, որ հանկարծ ոչ մի երեխա չձանձրանա։ Վազում են վիշապները, պտտվում են Էլզայի շուրջը, գնում են հետ, Էմինը։ իսկ նավաստիները իմ շուրջը մի հատ պտտվում են ու գալիս են հետ։ Պայմանավորվեցինք։ Ֆիքսեցիք, չէ, երեխեք։ Ոգևորեցեք, լավ։ Էլզա, Ա, Այն կողմում էլ պուճուրիկ բալիկներին են զբաղեցնում, ովքեր այստեղ խաղեր չեն կարող խաղալ, խաղերին մասնակցել։ Իրենց զբաղեցնում են այն կողմում պուճուրիկներին։ Տարածքը շատ լավն է, հետո եթե հնարավորություն լինի, կգնանք ձեզ ներսն էլ ցույց կտամ, որովհետև այստեղ նաև շատ մեծ շինություն կա, այնպես չի, որ միայն այս բացօթյա հատվածն է։ Սա երեխաների համար նախատեսված սեղանն է, երեխաները այստեղ են առանձին նստելու, պուճուրիկները մամաների հետ են իրենց։ Հաղթեցինք 1-1։ Հիմա ես առաջարկում եմ։ Գնամ քննարկումներից հետ չմնամ։ Էմին, Էմին, Վիշապները գալիս են Ոնց ես։ հետևից, նավաստիները ջեքի հետ են։ Հարցնում եմ ջան, ձեր թանգարանային հատվածը բացվելու է։ Թանգարանային հատվածը այս պահին դեռևս չի նախատեսվում բացումը։ Շնորհակալություն, որ հիշեցրեցիք։ Մենք ունենք Էմին, շատ չես արևի տակ։ Լավ է։ Արևուկ քարտերը ձեր ափսեների մեջ էին, արևուկ ինձ թվում է ներկայացնելու կարիք չունի, իրենք այն ամենասկզբից ինձ հետ են, Լիլիթը եւ Սուրենը բարևներ իրենց, շատ ջերմ բարևներ իրենց, ցավոք սրտի այսօր այստեղ չեն։ Իրենք ստեղծել են խոսող բացիկներ, որպեսզի մեր այն ժամանակվա բացիկ նվիրելու այդ արարողակարգը, որ շատ գեղեցիկ ա եղել, վերածնեն։ Եվ հուսով եմ, իրենց շնորհիվ քայլ առ քայլ մենք կգնանք դեպի հին ժամանակները։ Ներկայացնեմ, յուրաքանչյուրը ունի երկու անձի համար նախատեսված հաջորդ կիրակի օրվա համար Վարդանյան եղբայրների կրկեսի հրավիրատոմսեր։ Սա շատ կարևոր կառույց է մեր երկրում, բոլորը գիտեք, դա իմ ցավն է, որովհետև Հայաստանի Հանրապետությունում մի երկիր, որը ունի պետականություն, պետական երկիր է ու չունի պետական կրկես, ինձ համար դա շատ ցավոտ է։ Հույս ունենք, որ մոտ ապագայում կունենանք նաև ստաբիլ հիմնովի կրկես, ու այդ արվեստը էլ ավելի կզարգանա մեր երկրում։ Իմ ծնողները կրկեսի դերասաններ են, ես ինքս մինչև 18 տարեկան ծնված օրվանից աշխատել եմ կրկեսում։ Պայքարը լինելու է թեժ, դա խոստանում եմ։ Հիմա ընտրելու ենք թիմերի պատահականության սկզբունքով։ Ում որ կասենք կանգնում են Աշոտի, իմ կամ Ալենի մոտ։ Լավ։ Ամեն թիմ ունի 1 րոպե ժամանակ, Արթուր, ամեն թիմ ունի 1 րոպե ժամանակ իր թիմի համար անուն որոշելու, որից հետո կշարժվենք առաջ։ Ժամանակը Ժողովուրդ, անունը հետո կորոշենք։ Հիմա կարևոր դետալների մասին։ Ամեն սենյակում մենք ունենալու ենք 5-ից 7 րոպե հստակ ժամանակ։ Ուշադիր եք լինում, ամեն սենյակ մտնելուց առաջ հստակ ասելու եմ, թե ներսում ինչ է լինելու։ Լինում եք չափազանց ուշադիր։ Փոքրներ, դուք աշխատում եք շատ չխոսել սենյակի ներսում, որովհետև կերպարները բավականին խիստ են ու մեզ կարան դրա համար պատժեն։ Այդ ձեզ էլ է վերաբերվում։ Թիմից բաների վերցնենք, հուշեր վերցնենք, թե ինչ է տեղի ունենալու, ձեզ ավելի մանրամասն կասեմ։ Միակ բանը որ կա, քնած չենք քայլում, մաքսիմալ արագ ենք շարժվում ու լինում ենք ամեն ինչին ուշադիր։ Լավ։ Բայց հիմա Մաքսիմալ արագը իմ համար է։ Կարագ, կարագ։ Բժուկներ, օքեյ, դնում ենք բժուկներ, բայց շատ բարձր պիտի ասեք, բոլորից բարձր պիտի ասեք։ Ասում 3 2 1, ովքեր ենք մենք, բարձր ասում ենք բժուկներ, լավ։ 3 2 1, ովքեր ենք մենք, բժուկներ։ Սպասում ենք մյուս թիմերին։ Ավելի բարձր ենք շարժվում, բարձր։ Վերջ, բոլորը ուշադիր լսում են Հայր Ֆուրային։ Ողջունում եմ ձեզ Ֆորտ Բոյարդ ամրոցում։ Ես, դուք նրանց ասել եք, թե ես ով եմ։ Այո։ Թե մենք գոռում ենք ձեր թիմերի անունները։ Ասել ենք, ասել ենք, բայց դուք էլ ասեք։ Ես այս ամրոցի իմաստուն եւ հիմնադիր Հայր Ֆուրը։ Եթե հայտնվեն ինչ-որ անելանելի իրավիճակում, կարող են ինձ մեկ անգամ զանգահարել։ Եվ ես հեռահար կապի օգնությամբ կօգնեմ ձեզ։ Ձեր համարը կասեք։ Ծափահարեք Շնորհակալություն ենք հայտնում։ Համարը ինձ մոտ կա, մենք ենք հարցը կլուծենք շատ արագ։ Այս ամրոցի կարգապահության և խաղերի հիմնադիրը։ Հուսով եմ, որ այսօր ունենանք հետաքրքիր և լարված պայքար։ Ուրախ եմ, որ այսօր գտնվում եք այստեղ։ Յուրաքանչյուր թիմ իմ կողմից ստանում է նվեր հուշը։ Ձեր ծափահարությունները։ Բարձր, բարձր ծափահարությունները։ Նվերը Ներն էլ կբերեք, էլի խնդրեմ։ Մյուս երկու հուշումները կստանաք, Երեխայի ճանապարհ։ երբ ինձ կարողանաք հաղթել։ Դե ինչ, բոլորիդ մաղթում եմ հետաքրքիր խաղ։ Շնորհակալություն։ Բարձր ենք ծափահարում։ Ո՞վ է վազում։ Եկեք։ Հա, առաջ։ Ստեից հենց դույլը հասնում։ Այսքան բանալին, այսքան բանալին բռնի։ Եկեք դուք վազեք, եկեք դուք վազեք։ Այդ երկու հատ մնացել, շուտ, շուտ։ Էսի նախավերջին։ Հեսա, շո վազեցեք։ Մենք ներսում հանելուկ ենք։ Եթե հաղթեք, կստանաք հուշումներ։ Սուպեր խաղին մասնակցելու համար անհրաժեշտ է 3 հուշում։ Մեկը արդեն ունեք։ Սա ուղղակի խաղ չէ։ Պետք է այնպես գցեք մետաղե կտորը, որ հավասարակշռությունը պահի բաժակի։ Դու էլ ունես այդ։ Ի դեպ, սեղանին չկպնեք, որ բաժակը չխորտակի։ Մենք ամբողջովին օգտվում ենք ձեր խսմատ փաթեթից։ Ոյ։ Շնորհավորում եմ։ Ինչը։ Մենք ուզում ենք ձեր հանելուկների պատասխանը։ Եվ ստանաք Բանալի։ բանալի։ Բանալի, շատ շատ։ Եվ ստանաք բանալի։ Շատ։ Սիրում եք հանելուկ։ Այո։ Իսկ գիտեք հանելուկ։ Վանեսա, Վանեսա, դու այս երկու տրակից ընտրելու ես մեկ հանելուկ։ Ես հանելուկը բարձրաձայնելու եմ։ Եթե ճիշտ եք գուշակում, ստանում եք բանալի։ Եթե սխալ, ունեք Դուք վաստակում եք թվով ձեր 4 Չէ, դա բացել ես։ Բացել ես։ Տեսնենք ինչ ունենք այստեղ։ Ունենք երկու տուփ քուքիներ Էլանսի կողմից, կարծում եմ Էլանսին արդեն բոլորը ծանոթ եք, Լիլիթի գրեթե բոլոր իվենթներին Էլանսը հովանավոր է կանգնում ու ես մի քանի անգամ հասցրել եմ փորձել իրենց համովությունները, շատ լավն են։ Իսկ այսօր ինչ ունենք, ունենք տուփի ներսում անհրաժեշտ բոլոր պարագաները քուքիները մեր ձեռքով զարդարելու համար։ Ես կտանեմ քրոջս աղջկա հետ միասին կզարդարենք, ինչի եմ ասում քրոջս աղջկա, որովհետև երկու տուփի պարունակությունն էլ վարդագույնի մեջ է ու շատ լավն է, կգնանք միասին կզվարճանք։ Ման վերցնեմ այ այստեղ։ Սիրուն է։ Լավն է, չի։ Անեմ թող կպնի իրար։ Տանեմ թող։ Всё, կպած։ Մենք նաև նոր համեր, որոնք պետքա փորձել, ես ծանոթ չեմ խանութին, խանութը գտնվում է Ամիրյանի վրա, կարծեմ, եթե չեմ սխալվում։ Ներսում ընդեղենով գաթա է, քիչ հետո կփորձեմ սուրճի հետ ու կկիսվեմ կարծիքով, եթե տարածքում էլ լինեմ, անպայման կայցելեմ իրենց խանութ և կտեսնեմ, թե որքան բազմազան է իրենց տեսականին։ Ունենք նաև Վարդանյան եղբայրների կրկեսի հրավիրատոմս, որին սիրով կայցելեմ երեխաների հետ։ Շատ սիրուն ու տարբերվող փաթեթավորմամբ ունենք նվեր մաքրման ծառայության կողմից։ Այստեղ կարծում եմ օճառ է, շատ սիրուն է մատուցված։ Ու այստեղ ունենք 100% զեղչ բազմոցի քիմաքրման համար։ Ես անպայման կօգտվեմ, որովհետև այս պահին մեր բազմոցը շատ վատ վիճակում է գտնվում այս վերանորոգման արդյունքում, եւ ունենք 30% զեղչ տան խորը մաքրության համար։ Երկու քարտերն էլ այս պահին ինձ շատ անհրաժեշտ են, սիրով կօգտվեմ։